Նիստից առաջ ավանդական լուսանկար։ Հոբելյանական նիստը Արմեն Գրիգորյանն է բացում Երևանյան քննարկման առանցքում ՀԱՊ կանթամպետությունների մարտահրավերների եւ սպառնալիքների չեզոքացման միջոցառումներն են եւ հատուկ անդրադարձ Հարավային Կովկասին ու Լեռնային Ղարաբաղին։ Տարածաշրջանը դեռևս լի է մարտահրավերներով ու դա պայմանավորված է հայ-ադրբեջանական չկարգավորված հարաբերություններով եւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրով, ընդգծում է Գրիգորյանը։ Նա անընդունելի է համարում Ադրբեջանի կողմից հրադադարի պահպանման ռեժիմի խախտումը։ Դեռևս լուծված չէ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Ըստ Գրիգորյանի, համապարփակ լուծումը պետք է տրվի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Ադրբեջանը ժամանակ առ ժամանակ բարձրացնում է Հայաստանի տարածքով այսպես կոչված տրանսպորտային միջանցք բացելու հարցը։ Անվտանգության խորհրդի քարտուղարը նորից է ընդգծում. Հայաստանի տարածքում միջանցքային տրամաբանությամբ տրանսպորտային որևէ ուղի գոյություն ունենալ չի կարող։ Երևանյան նիստում 6 փաստաթուղթ է, արդյունքներով Արմեն Գրիգորյանն ու Ստանիսլավ Զասը հայտարարություն են անում։ Мы уделили особое внимание ситуации, сложившейся. Հատուկ ուշադրություն ենք դարձրել կազմակերպության պատասխանատվության գոտու վիճակին։ Քննարկել ենք նաև ահաբեկչությանը հակազդելու հարցեր, կառավարական մարմինների, ուժերի ու միջոցների կազմավորումների համատեղ պատրաստությունը։ Կառույցի ղեկավարը նկատում է, աշխարհում առանցքային խաղացողների միջև վստահության մակարդակը կրիտիկական ցածր է։ Մարտահրավերներն ու սպառնալիքները ոչ միայն չեն կորցրել իրենց սրությունը, այլև աճող գլոբալ անորոշության պատճառով սրման միտում ունեն։ ՀԱՊ կանդամների սկզբունքային դիրքորոշումը նույնն է, բոլոր հակասությունները պետք է կարգավորվեն բացառապես քաղաքական ձևաչափով։ Դրա հետ մեկտեղ կազմակերպությունը ձեռնարկում է բոլոր անհրաժեշտ միջոցները ՀԱՊ կանդամ երկրներում խաղաղությունն ու կայունությունը ամրապնդելու նպատակով եւ պատրաստ է իր շահերի պաշտպանությանը։ Կազմակերպությունում մտադիր են բարելավել ճգնաժամային իրավիճակների արձագանքման համակարգը։ Հաշվի առնելով մեր պետությունների անվտանգության մարտահրավերներին եւ սպառնալիքներին արագ արձագանքման հարցերի քննարկումը, ՀԱՊ քարտուղարությունը պատրաստվում է նորմատիվ իրավական ակտերի փաթեթ՝ ուղղված ճգնաժամային արձագանքման համակարգի կատարելագործմանը։ Փաթեթը կներկայացվի հավաքական անվտանգության խորհրդի կոմիտեի եւ նստաշրջանի աշտանային նիստում։ Զասը նաև հայտնում է, որ մեծ աշխատանք է սպասվում կենսաբանական անվտանգության ապահովման հարցով համակարգող խորհրդի գործունեության կազմակերպման ուղղությամբ։ Կառույցի ղեկավարի գնահատմամբ սա ՀԱՊ գործունեության նոր ոլորտներից է։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։